Լոռու մարզի Աքորի համայնքում խնդիրները շատ են։ Գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Մշակույթի տան դահլիճը, նախադպրոցական ուսումնական հաստատությունը և մանկական խաղահրապարակը նորոգման կարիք ունեն։ 2700 բնակիչ ունեցող Աքորիում ոռոգման ցանցը անմխիթար վիճակում է, սակայն ֆինանսական միջոցները բավարար չեն խնդրին լուծում տալու համար։ Խնդիրներ ունեն, միջհամակային ճանապարհի վիճակը շատ այնքան էլ լավ չէ, ալավերդի տանող ճանապարհը համայնքի հետ կապող։ Վերանորոգման կարիք ունի, այդ մեկ։ Կուլտուրայի տան դահլիճի բեմի վիճակը լավ չի, ինքը կուլտուրայի տան վիճակը այնքան էլ լավ չի, առաջնային խնդիր է։ Մանկապարտեզի վիճակը այնքան էլ լավ չի, էլի վերանորոգման կարիք ունի, որոշ մասերը մենք վերանորոգել ենք, բայց մի հատված մնում է։ Բաքու խաղահրապարակի վիճակը այնքան լավ չի, ռոհման ջրի վերանորոգման խիստ կարիք ունենք, ընդլայնման կարիք ունենք։ Գյուղն ունի 800 տնտեսություն, դպրոցը նորմալ վիճակում է, ջեռուցվում է։ Աքորիում կա երաժշտական դպրոց, գյուղում չկա հակակարգտային կայան, անհրաժեշտությունը մեծ է, կարգտահարության վնասները այս տարի բավականին մտահոգիչ են եղել։ Համայնքում գյուղտեխնիկան պատկանում է անհատներին, նշեց համայնքի ղեկավարը։ Աքորին գազաֆիկացված է, լուսավորության խնդիր չկա, գյուղն ունի շուրջօրյա ջրամատակարարում։ Անի Հարությունյան, Մոլորակ։